Ի սկզբանե ես հակված չեմ եղել այս միջադեպը հրապարակայնացնել, հակված չեմ եղել, որ պարոն Կարապետյանի նկատմամբ քրեական հետապնդում լինի։ Մեզնից անկախ հանգամանքներում եւ հրապարակայնացվեց եւ քրեական հետապնդում եղավ։ Ի սկզբանե ես ասել եմ, որ պարոն Կարապետյանի դեմ ոչինչ չունեմ, բացի այն, որ փոխհատուցվի այն ծախսերը, որ պետք են իմ առողջությունը վերականգնելու համար։ Քանի որ դա կատարվել է, ես բողոքի առիթ չեմ տեսնում, մի խոսքով մենք հաշտվել ենք, ես բողոք չունեմ, ամեն ինչ նորմալ է, համարենք միջադեպ էր, որը անցած գնացած մի բան է։ Իհարկե մեր հաշտության գործում կարևոր դեր ունեցավ նաև պարոն Ծառուկյանի գործոնը, որովհետև պարոն Կարապետյանը ԲՀԿ խմբակցության անդամ է, ես մտերիմ հարաբերություններ ունեմ պարոն Ծառուկյանի հետ։ Մի խոսքով, փոխադարձաբար ես և պարոն Կարապետյանը գտանք հաշտության եզրեր,